հազարամյակ ների ընթացքում Արցախում ձևավորվել է ուրույն ճարտարապետություն՝ իր գեղարվեստական եւ պատմական արժեքներով։ Արցախի ավանդական ճարտարապետությունը եկեղեցական ճարտարապետությունն է՝ եկեղեցիների, վանքերի, մենաստանների եւ այլն։ Այստեղ ոչ մեծ տարածության վրա կենտրոնացված են նախորդ դարերի կրոնական եւ մշակութային մեծ թվով հուշարձաններ։ Արցախում հայկական մշակութային հուշարձանների թիվը գերազանցում է 4000-ը։ Ցեզանք ներկայացնում դրանցից մի քանիսը։ Գանձասար, հայ գրչության հին և նշանավոր կենտրոններից մեկը, որտեղ շատ բարձրաշեք ձեռագր են ստեղծվել։ Գանձասարն առաջնորդարանն էր և Խաչենի իշխանների տոմական տապանատուն է։ Հասան Ջալալյան տոհմի իշխանների հոգացության շնորհիվ Գանձասարը երկար ժամանակ պահպանել է նաև հոգևոր կենտրոնի իր դերը։ Բավական է ներս մտնել և Գանձասարի ձեռագրատանը դարեր առաջ ստեղծված արժեքավոր ձեռագիր մատյաններն ու վավերագրերը ակամա կստիպեն թափանցել մեր պատմության ու մշակույթի խորքերը։ Գանձասարը 1400 թվականից 1816 թվականներին աղբանից կաթողիկոսների նստավայրն էր։ 1923 թվականից Ադրբեջանին բռնակցվելուց հետո ցավոք չի գործել և միայն հնարավոր է եղել այն նորոգել 1993 թվականից 1997 թվականներին։ Ըստ ուսումնասիրությունների 1214 թվականին Ներքին Խաչենի կամ Խոխոնաբերդի իշխանությունը Վախթանգ II-ից, հետո ժառանգում է նրա ավակ որդին Հասան, Հայկաս, Ջալալը և նրանից, հետո սերված տոհմը կոչվում է Հասան Ջալալի տոհմ։ Պատմական աղբյուրներում նրան մի շարք տիտղոսներ են տրվել՝ Մեծ Իշխան, Իշխանած Իշխան, Տեր Խաչենո և Արանայ, Թագավոր Ջալալ Դոբլա, Բարեպաշտ Արքա Ջալալ և այլն։ Ըստ Կիրակոս Գանձակեցու, նրա հայրը Վախթանգ Տանգինգը վախճանվելիս որդուն Հասան Ջալալին և իր կնոջը Խորիշային, որ Բագրատունյաց տոհմից Իշխանած Իշխան Սարգիս Ամիր Սպասալար Զաքարյանի դուստրն էր, կտակել է Սիշինեսցու եկեղեցի գերեզմանատ հարթ մերոցի Գանձասար, որի կառուցում սկսվել է 1216 թվականին և ավարտել 1238 թվականին և ոցվել 1240 թվականին Վարդավարի մեծ տոնին։ Սակայն խաղաղ ժամանակներին հաջորդող դաժան օրերի ընթացքում մամքանի փառաբանված ամուսինը Ջալալը 1261 թվականին ողբերգական վախճան է ունենում և կինը որոշում է կառուցել Գանձասարի գավիթը, որտեղ էլ ամփոփել են ամուսնու աճյունը։ Մխիթար Գոսը և Կիրակոս Գանձակեցին վկայում են, որ Գանձասարի վանքի գավիթը եղել է իշխանական տոհմի ներկայացուցիչների գերեզմանատունը։ 1260 թվականին Թիֆլիսը, Տբխիս, լքած վրաց թագավոր Դավթին Լաշային որդուն ու Վրաստանի ժողովրդին փրկելու համար և թաթարների դեմ ապստամբություն կազմակերպելու պատրվակով ոստիկան Արղունը ձերբակալում է Թագուհի Գոնցային, Հասան Ջալալին Զաքարե Ամիրսպասալարի որդուն, Շահնշային և ուրիշներին։ Պրկագնով բոլորն ազատվում են, բացի Մեծն Ջալալից, ում Արղունը ստիպում է ուրանալ հավատը և եդեալ փայտի պարանոց Նորա և երկաթ յոթս Նորա տանում, Ղազվին, Իրան։ Հասան Ջալալը հավատափող չի լինում, որի համար 1261 թվականին Արղունի դահիճները անդամ հոշոտեցին նրան, Հասան Ջալալ Դոլայի մարմնի վրա լույս է իջեցնում և մի պարսիկ տեսնելով այդ հավատում է, որ նա սուրբ է, հավաքում է մարմնի մասերը և պահում մի ցամաք ջրհորի մեջ, Հասան Ջալալի Աթաբեկ Իվանե որդին նահատակված հոր մասունքները բերում է հայրենիք և ամփոփում մոր մամքանի, արդեն կառուցված վանքի գավթում։ Առ այսօր Ջալալ Մեծի տապանաքարը գտնվում է Գանձասարի վանքի գավթում։ Ազատագրական շարժման կենտրոնի դերը պահպանվել է մինչև 1815 թվականը, երբ ցարական կառավարության հրահանգով Գանձասարի կաթողիկոսությունը վերացավ իսկ նրան փոխարինած միտրոպոլիտության աթորանիստը (D)
դարձավ Սուսին։ Գանձասարի Սուրբ Հովհաննես Մկրտիչ եկեղեցու հյուսային պատին, ով ասապ միայնակեցին 1240 թվականին, արձանագրել է Հասան Ջալալ Մեծի ուխտը։ Ըստ Հասան Ջալալ Մեծի 27 տողից բաղկացած կտակի, երբ կսվում է Գազանսարի կառուցումը և քարագործ վարպետները հասնում են արևելյան լուսամուտին, մայրը Խորիշահ, Աբգար թագավորի կնոջ հեղինեի նման, գնում է Երուսաղեմ և մինչև իր կյանքի ավարտը ճգնում է Սուրբ Հարություն տաճարում։ Ըստ իր կտակի, նա եկեղեցիներին ազատում է հարկերից և միաբանության կամքով և աղվանքի ներսես կաթողիկոսի հարամպետությամբ, նշանակում Սուրբ Պատարագներ։ Գանձասարի վանքը մոտ 1400 թվականին դարձել է աղվանից կաթողիկոսության աթորանիստը։ Այս վանքում կաթողիկոսների հետ հանդիպումներ են ունեցել 16-17-րդ դարի հայ ազատագրական շարժման նշանավոր գործիչներ՝ Իսրայել Օրի և Հովսեփ Էմինը։ Այստեղ շատ հիշարժան գրքեր են գրվել 15-րդ դարում Մանթեոս Մոնողոնի «Տաղերի ժողովածուն», որտեղ ներառված է Ալեքսանդր Մակեդոնացու չափածո պատմությունը, իսկ 18-րդ դարում Հովհաննես Բ. Կաթողիկոսի դատաստանագիրքը։ Ըստ պատմական փաստերի, Գանձասարում են ամփոփված Հովհաննես Մկրտչի գլուխը, Հովհաննես Մկրտչի հոր Զաքարիայի Արիոնը, Գրիգոր Լուսավորչի օրենսույց Սուրբ Ծնոտը, Լուսավորչի թոր Գրիգորիսի, Սուրբ Պանտելեոն բժշկի և այլ նահատակների սուրբ նշխարները։ Գանձասար վանական համալիրի գլխավոր տեսարժանվայրը Սուրբ Հովհաննես Մկրտչի եկեղեցին կառուցվել է 1216-1238 թվականներին Հասան Ջալալ իշխանի կողմից։ Այն իրենից ներկայացնում է մեծ խաչակնբեց եկեղեցի։ 1923 թվականից Արցախ աշխարհն Ադրբեջանին բռնակցվելուց հետո Գանձասարը չի գործել և այն հնարավոր է եղել նորոգել միայն 1953-1997 թվականներին։ Գանձասարի ճարտարապետական համալիրը շրջապատի չքնաղ բնության հետ հայ ժողովրդի հազարամյա բազմահարուստ ճարտարապետական ժառանգության ամենահոյակապ գանձերից մեկն է։